Այս ընտրություններին այն անձանց քանակով, ովքեր ցանկանում են մասնակցել որպես թեկնածուներ, աննախադեպ բարձր է։ Այս պահի դրությամբ միայն Հայաստանի Հանրապետության ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության բոլոր ստորաբաժանումները միասին վերցրած ընդունել են արդեն 1600 դիմում, որոնցից շուրջ 800 դիմումի արդեն պատասխան է տրվել, տրվել են տեղեկանքներ, 17 դիմումի վերաբերյալ մերժման որոշումներ են կայացվել, մնացած դիմումները ուսումնասիրության և քննարկման փուլում են։ Եվ որպեսզի գործընթացը պատշաճ կազմակերպվի, սահմանված ժամկետներում կարողանանք մենք իրականացնել մեր գործառույթները, ինչպես նաև որևէ մեկին չզրկենք ընտրվելու իր իրավունքը իրացնելուց, որոշում է կայացվել մոտակա շաբաթ և կիրակի օրերին Հայաստանի Հանրապետությունում գտնվող անձնագրային և վիզաների վարչության բոլոր ստորաբաժանումներում սահմանել հերթափոխ։